Հարգարժան հյուրեր, սիրելի ժողովուրդ, բարի եկած եք։ Մեր այսօրվան հավաքը անգամ մի ևս կհաստատե Լոս Անջելեսի այս հսկայական սփյուռքահայության աջակցումը հայրենիքի ժողովրդին։ Մենք այսօր կկանգնենք ժողովրդի կողքին, ըլան անոնք երեց, թե երեխա, ըլան անոնք գին, թե դղամար։ Մենք այսօր կկանգնենք ուսանողության կողքին, որոնք հիմքն ու կորիզն են այս երիտասարդական շարժումին։ Մեր բահաշները անտեղի չեն, այլև շատ ճշգրիտ և ուղիղ։ Անարդար ընտրապայքարներ և խարդախություններով լի ընտրություններ վարող իշխանություններ տեղ չունեն Հայաստանին ներս։ Մեր բանջները պիտի իրագործվին և ժողովրդի կամքը անկասկածորեն հաղթական դուրս պիտի գա։ Այժմ կուզեմ փեմ հրավիրել Դեյվիդ Առաքելյանը, որպեսզի փոխանցի իր սրտի խոսքը։ Դեյվիդ Առաքելյանը երիտասարդ ակտիվիստն է և UCLA-ի շրջանավարտ քաղաքական գիտությունների մասնագիտությամբ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի մեր աջակցությունն հայտնենք Հայաստանում գտնվող մեր քույրերին և եղբայրներին, ովքեր ելել են պայքարի ապօրինի իշխանազավթման դեմ, պահանջելով վերջ դնել ընտրակեղծիքներին և ապահովել ժողովրդավարական սկզբունքների վրա հիմնված իշխանափոխություն։ Այս պահանջն արդար է և բխում է մեր ժողովրդի խոր համոզմունքից, որ ներկա վարչակարգի վերարտադրումը աղետալի հետևանքներ է ունենալու մեր երկրի համար։ Իհարկե, Հայաստանում տիրող իրավիճակը մեզ նոր չի սկսել մտահոգել։ Անկախության առաջին օրերից ի վեր մեր երկիրը կանգնած է բազմաթիվ մարտահրավերների առջև։ Սակայն վերջին 5 տարիների ընթացքում Սերժ Սարգսյանի վարած քաղաքականությունը ոչ միայն չի նպաստել Հայաստանի առջև ծառացած խնդիրների լուծմանը, այլ ավելի է վատթարացրել իրավիճակը։ Ինձ տրված կարճ ժամանակահատվածում դժվար է նշել կառավարության բոլոր սխալներն ու սայթաքումները։ Բայց բոլորիս համար ակնհայտ է, որ այսօրվա Հայաստանում երկրի հարստություններից օգտվում են միայն նախագահի և նրա շրջապատի հետ սերտ կապեր ունեցող օլիգարխների մի փոքր խումբ, իսկ բնակչության ճնշող մեծամասնությունը ապրում է աղքատության մեջ։ Երկրում չկա օրենքի գերիշխանություն և տիրում է ամենաթողության իրավիճակ, երբ ճիշտ պաշտոնների վրա գտնվող մարդիկ մնում են օրենքից վեր և անպատիժ, յուրաքանչյուր գործած հանցանքի համար։ Այս ամբողջը հանգեցրել է համատարած հուսախաբության և մարդկանց դրդում է արտագաղթի։ Երկիրը դատարկվում է, իսկ կառավարությունը ոչ մի գործնական քայլերի չի դիմում դեմն առնելու այդ սարսափելի իրադարձությանը։ Կարծում եմ, որ բոլորս են գիտակցում, որ Հայաստանն այսօր շարժվում է սխալ ուղղությամբ և մենք պարտավոր ենք փոխել այդ իրավիճակը։ Այս առումով յուրաքանչյուր ընտրություն ներկա ղեկավարության կատարած աշխատանքի արժևորումն է նաև, և այս ընտրությունները բացառություն չէին։ Փետրվարի 18-ին Հայաստանի քաղաքացիները հստակ ասացին, որ նրանց համար անընդունելի է ներկայացությունը։ Չնայած համատարած լցոնումների, ուռճացված ընտրացուցակների միջոցով իրականացված կեղծիքների և 5000 դրամով գնած ձայների, ժողովուրդը մերժեց այս կեղծ ընտրությունների արդյունքները։ Նրանք, ովքեր կարծում էին, որ ամեն ինչ կանխորոշված է և ներկա իշխանությունը հեշտությամբ կկարողանա ևս 5 տարի շարունակել ժողովրդին կողոպտել և մեր երկիրը թալանել, սխալվեցին։ Հայաստանի քաղաքացիներն ապացուցեցին, որ իրենք չեն ցանկանում համակերպվել ներկա իրավիճակին և թույլ չեն տա
որ տեղական իշխանիկները վաղ սերմանելով քաղաքներում եւ գյուղերում ապահովեն իրենցից պահանջված ձայներն ի օգուտ գործող նախագահի։ Հազարավոր մարդիկ դուրս եկան փողոց եւ հայտնեցին կառավարությանը, որ նրանք իրենց երկրի եւ իրենց ձայնի տերն են եւ թույլ չեն տա, որ որևէ մեկը գողանա այդ ձայնը կամ իրենց փոխարեն որոշի մեր երկրի ապագան։ Ուսանողներն ու երիտասարդությունը ևս մերժեցին իրենց անտարբերության մասին տարածված առասպելը եւ հստակ ասացին, որ իրենք ուզում են ապրել նոր Հայաստանում, որտեղ հարգում են քաղաքացու իրավունքներն ու ժողովրդավարական սկզբունքները։ Սա մի նոր զարթոնք է մեր ժողովրդի համար եւ դա չի կարող անտարբեր թողնել ոչ մեկին։ Անտարբեր չենք մնում նաեւ մենք, Սփյուռքում ապրող հայերս։ Այս շարժումը ոգևորում եւ ոգեշնչում է նաեւ մեզ։ Թեպետև մենք ֆիզիկապես Հայաստանում չենք, բայց նեցուկ են կանգնած բոլոր նրանց, ովքեր պայքարում են մեր հայրենիքում արդարության եւ ժողովրդավարության հաստատման համար։ Մենք վստահ ենք նրանում, որ ոչ ոք չի կարող ընկճել մեր ժողովրդին եւ նրան պարտադրել անարդար եւ ապազգային չընտրված ղեկավարություն։ Մենք գիտենք, որ մեր պայքարը լինելու է երկար եւ դժվար, բայց թող ոչ ոք չկասկածի, որ այն ավարտվելու է մեր ժողովրդի հաղթանակով։ Հաղթանակած հայը կերտելու է մեր երկրի պայծառ ապագան։ Ապագան, որտեղ չեն լինելու կեղծված ընտրություններ, չընտրված նախագահներ, հուսալքված գաղթականներ, ծախված դատավորներ եւ գողական պատգամավորներ։ Այս հաղթանակը կերտվում է այսօր Ազատության հրապարակում։ Եվ ես վստահ եմ նրանում, որ այս անգամ մենք կարողանալու ենք այս պայքարը հասցնել իր տրամաբանական ավարտին եւ մեր ժողովուրդը հասնելու է իր նպատակին՝ արդար, ժողովրդավարական եւ իրապես ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանին։ Շնորհակալություն։ Եվ ինչ կոչ կանեք այն ուսանողներն ովքեր դեռ չեն միացել։ Մի բան ասեմ, երեք ամեն ոչ մեկս չենք վախենում, սա ոչ վախենալու բան չկա։ Մենք առաջի հերթին հայի պարտականություններ ունենք մեր երկրի առաջ։ Ես այստեղ չեմ ոչ Րաֆֆի Հովհաննիսյանի, ոչ որևէ մեկի համար։ Ես եթե որևէ քայլ անեմ, իմ երկրի ապագայի համար ու մնացած անձանց համար։ Այսինքն զուտ է, որ իրենք կողմնորոշվելու խնդիր չկա, այս ամեն հայի պարտքն է, որ ծամինի պաշտպանի իր ժողովրդին, իր հայրենիքը։ Այսօր մենք միացել ենք այս դասադուլին, որովհետև մենք ցանկանում ենք, որ Երևանի արդարությունը ուզում ենք ներկայանալ մեր տվեին։ Այսօր մենք մի շարք երիտասարդներ ուսանողներ միացել ենք դասադուլի, խորհուրդում ենք մյուս ուսանողներին, որպեսզի նույնպես միանան։ Պահանջում ենք ռեժիմի դեմ պահանջներ եք ներկայացնում, պահանջում ենք անսերժ Հայաստան եւ պահանջում ենք, որ նորմալ երկիր դառնա, խորհուրդում ենք, որպեսզի չի վախենա։ Վախենալու դեպքը շատ ուշ, արդեն շատ երեխաների շանտաժ են արել, որ կհեռացնենք, վատ կլինի եւ այլն, բայց դրա պատճառով շատ երեխաներ չեն միացել, ծետ միանային։ Հենց դրա դեպը պայքարն է, որ վախի միջոցով ոչ մեկ չկարողանան We're
Իսկ հիմա կուզեմ հրավիրել անգամ ևս երդասարդ ակտիվիստ իրավապան Կասպար Ջիվելեկյանը խոսելու երդասարտական շարժումի իսկության և կարևորություններու մասին։ Today, we are living historical times. Today, we have a chance to write a bright history for our country. Today, we have the opportunity to be a part of a movement that can transform Armenia into the republic that our people truly deserve. Following the February 18th elections, thousands of Armenians took to the streets. Thousands of Armenians took to the streets, reclaiming their voice in an attempt to rebuild their democracy. They took to the streets in Liberty Square. They took to the streets in Gyumri, in Vanasor, and in Ashtarak. And today, although not physically, we join them in spirit. Perhaps the most encouraging developments in the past few weeks have been the involvement of the youth in the reform movements and the student strikes on campuses in Yerevan, as we all just saw. On February 25th, a group of university students called for a student strike to protest the fraudulent elections and to call for new elections. These students have been calling on all Azad and Angach student bodies to join them in their protests. They are not only protesting the fraudulent elections that took place, they are also protesting the abuse of the governmental power within the university structure and system. The protesters have faced harsh opposition from counter-protesters, organized by school rectors and pseudo-student bodies controlled by the Republican Party. The reaction has been threatening and menacing. There have been scuffles, there have been fights, there have been standoffs with police, there have been arrests, but students continue to fight through public gatherings and petition drives, calling for the removal of these corrupt rectors. The youth activism has not just been restricted to campuses. On February 19th, while the OSCE, the Organization for Security and Cooperation in Europe, was presenting their report on the presidential election, essentially rubber stamping and approving the results, a group of young activists courageously disrupted the presentation and read a statement calling the elections one step forward, but 3 steps backwards, pointing out the citizen mistrust of the election process and demanding that international observers report the truth about duplicate voting, bribery, vote stuffing, and abuse of administrative resources. These activists that protested the OSCE are some of the same ones leading the student strikes, many of whom are also involved in our environmental movement in Armenia. These recent protests and the spirit of the student protesters are pure. They are pure because they are sincere. They are pure because they are genuine. They are pure because they are not clouded by any ulterior motives. They are not clouded by any political gains. They do not serve any self-interest. Rather, they are founded on the sole desire to build a future for our country. History has shown us the importance of supporting grassroots, particularly student and youth movements. From the student-led free speech movement in Berkeley to youth-led movements demanding economic reform in Europe, campus activism and youth-led movements have always been at the forefront of promoting progressive reforms. We should take our examples from these students, doctors and lawyers, scientists and teachers in the making, whose first thoughts are not power and greed, rather are our nation's future and its social justice. Today, these students are struggling. They are struggling to maintain hope. They are struggling because they love their country. And they are struggling because they refuse to build easier lives outside of Armenia, outside of our fledgling republic. And they deserve to know that they are not alone. We stand with them!
often stand on stages and we reiterate the words of the great General Karagin Nushte. We've all heard it a million times. If you want to predict the future of a people, look at its youth. But today, I urge you to not recite Nushde's words from the stages. Rather, take Nushde's words and make them actionable. Let's break out of our mold. It is not the time to look at our youth. It is the time to join our youth. It is the time to become one with our youth, to stand side by side, shoulder to shoulder. We must become one with our youth, calling for democracy. It is the responsibility of every Armenian living in the homeland or living abroad to do their part in this movement. It is our responsibility, regardless of our geographic location, regardless of our political background, and regardless of our age. After all, youthfulness is not dictated by age. Youthfulness is dictated by heart, and the heart of our people has spoken. Thank you. Հաջորդ ակտիվիստը, որ պիտի հրավիրեմ, Թամար Շահբանյան Ոսկանյան, որ ներկայիս կհաջախե Southwestern իրավագիտության դպրոց, կգրե Մակիստոսի աստիճան միջազգային հարաբերությունների ջուրի մեջ, աշխատած է Հայաստան և Բոսնիա, իր մտադրանքն է օգտագործել իր իրավագիտական ուսումը, որ նպաստ է այն գործընթացին, որը արդար և իրավական համագարկի հիմնավորումն է Հայաստանի մեջ։ I'm here because I can no longer sit by and watch as the rights of our people in our homeland are trampled on by the regime in power in Armenia. As a person who loves Armenia and truly cares about its future, I am outraged that the government has been so successful in preventing the meaningful participation of its people in running the country. We know that Armenia is a democracy on paper, but that the reality is different, and the recent election has just proved this once again. This cannot be acceptable to us anymore, this situation. In countries where the rule of law exists and constitutional rights are protected, the government is a representative of the people. There are many uncertainties in Armenia at this time, but one thing that is sure right now is that Serge Sarkisyan does not represent the people. He is not the legitimate president of Armenia. Yes. It is important for all of us to say this, for Rafffi Hovhannisian to say it, for other political parties to say it, and for the diaspora to say it with one voice in unity, because that is how Serge Sarkisyan will be disempowered. At the same time, we know that this is bigger than Serge. This is bigger than Raffi, as Raffi has repeatedly said. This is bigger than any presidential candidate, any election cycle, or the whole election process in general. This is about making Armenia the free and independent country that our ancestors died for, fought for, dreamed of, and most of them never got to see. This is about making Armenia the country that we are proud to pass down to our children. The reality is that our people have waited for this moment for a very long time, for the opportunity to truly self-govern. And we cannot squander that opportunity either by being corrupt ourselves or by looking the other way in the face of corruption. Friends in Armenia, your hope has been awakened. You understand your role in Armenia's problems and in its solutions. You are its solutions. You have made it clear that you are ready for a change, and you know that part of that change has to come from within yourself. During this struggle, do not get discouraged if things don't happen overnight, because real change is slow, and if you stand together, you will eventually succeed in transforming the direction of the country. Friends in the diaspora, we have to do this together with people living in Armenia. They must never think that they are alone in this fight. We too must make a change in ourselves, and that's what we're all doing here.
We should each vow individually that we will not turn a blind eye to injustice in our homeland. There can be no more us and them. In cities across Armenia, as you know, people have been gathering publicly for nearly 2 weeks now to demand their constitutionally guaranteed rights. Tonight, we stand in solidarity with them. From Glendale to Gyumri, from Moscow to Masis, if we stand together, no president, no oligarch, and no one will be able to deny our power. Այժմ կհրավիրեմ իրավապան Էդվին Մինասյանը, նախագահ եւ հայ իրավապաններու միության գործադիր խորհրդի անդամ։ I will start my remarks by saying that nobody can dispute and nobody should disagree that the Armenian people, like people everywhere else, should be able to elect through a free election their president and their parliament, and they also be protected by an independent judiciary. Just as we as individuals have civic rights and responsibilities, just as in our many community organizations we elect our leaders and are organized along democratic lines, our brothers and sisters who are citizens of the Republic of Armenia are entitled to the same rights. The words Armenian and democratic should be synonymous in our ideal republic. Based upon all credible and independent conclusions, the official results of the February 18, 2003 elections have been anything but reflective of the free will of the nation. In fact, there has been massive manipulations and interference, namely election fraud, as demonstrated by the Policy Forum Armenia, by Amnesty International, and other observers. Even the OSCE observers from Europe have begun to stray from their original positions, and I will get to them in a minute. Citizens of Armenia have bravely stood up for hope against despair, for a free and independent Armenia where the sovereignty rests with the people versus Soviet-style tyranny, for civil rights and social and economic justice for all, as opposed to a few oligarchs and the 5% that keeps them in power, who have a monopoly enjoying a privileged voice with the state. And most importantly, during this election, Armenia has regained her soul. They stood up and said that we no longer want to be a depressed little satellite. The citizenry has discovered that they could trust a candidate and become engaged by voting without fear of retribution. They have shown that this engagement and participation is permanent, as the numerous public gatherings since the election have clearly demonstrated. The neglected and the ignored citizenry has risen against the oligarchs, who don't care about anything but their profits. Well, unfortunately, the government has not recognized the victory of the people of Armenia. We as Armenian Americans have been deeply saddened and disappointed with President Obama, who has sent a congratulatory message to Serge Sarkisyan, the incumbent. Does this really suit the leader of the free world? No! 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 Where is the righteous America? The belief in democracy, human rights, respect for other nations, and human solidarity? Or are all these notions tradable? Are freedom, democracy negotiable in a game of international politics? No! Is saying Mezyeger is synonymous with genocide, is that negotiable? No! No! And this is not only fundamentally and morally wrong, but also short-sighted and wrong-headed. How often in the history of the United States have we regretted such conduct? Those regrets have also been costly, as there are consequences to wrong decisions. But also, unfortunately for Mr. Sarkisyan, whose website immediately published the congratulations from Mr. Obama and the salutations from Mr. Kerry, the new Secretary of State, the United States has in the past saluted other fine leaders, such as Fulgencio Batista, the corrupt and brutal dictator of Cuba, Shahreza Pahlavi, Somoza, Manuel Noriega, Pinochet, Zia of Pakistan, and Suharto of Indonesia all got many letters like that. The regrets
have come after the significant prices have been paid. After Cuba went communist, JFK was quoted in 1962 in a White House speech. This is what he said: "Those who make peaceful revolution impossible will make violent revolution inevitable." After fundamentalist Islam took over Iran, Secretary of State Ms. Albright expressed regrets for opposing Mossadegh many years ago. And finally, Zia of Pakistan, the dictator at the time in the 70s, was called by our Secretary of State then, Mr. Kissinger, he called Pakistan a frontline state defending free people everywhere. Mr. Obama is very familiar with Suharto, whom he extensively discusses in his famous book written as Senator Obama. The Audacity of Hope. It's the book that he wrote as the senator. The audacity of hope that in the name of whatever geopolitical reason that Mr. Obama does not feel the Armenian people are not entitled to. He doesn't think we're entitled to audacity of hope, at least based on his statement. I just want to paraphrase quickly from his book because this is him speaking. And when he's talking about Indonesia, where he lived a part of his childhood under the Suharto regime, he gives that a useful metaphor for other nations. As part of the US record, he criticized our tendency to view nations and conflicts through the prism of the Cold War and the tolerance and occasional encouragement of tyranny, corruption, and environmental degradation when it served our interests. He then goes on and says, "We have a mixed record. At times, American foreign policy has been far-sighted, simultaneously serving our national interests, our ideals, and the interests of other nations." Mr. Obama then says at other times, American policies have been misguided, based on false assumptions that ignore the legitimate aspirations of other peoples, undermine our own credibility, and make for a dangerous world. It appears, in deference to the State Department elite, the military, intelligence, and Council on Foreign Relations types, he has chosen for Armenia the second option. We as Armenians must reject that and give our voice in support of the citizens of Armenia that will not be put in such a category. Armenian people deserve justice, end to corruption, and truly free elections. Mr. Obama should stand with us. And Europeans, I promised I would get to them. The OSCE, that's amazing. Well, living in LA, watching Oscars, I was shocked and upset when the Best Acting Awards were not given to the OSCE team, who brilliantly had an epic performance in their roles as neutral observers. But it seems that they have finally begun to get out of character and are speaking in ways much closer to the truth, the fraudulent methods that were so visible. One thing I ask, there's many, and others are going to speak about and establish how the fraud was. But one thing the government hasn't done, and I think everybody who's helping should call for that. They refuse to publish the voter list, who voted. Because one of the big problems, one of the ways they did this is they used the names of those in Europe, those in Russia, those in United States and Canada. Well, if they did that, at least, maybe somebody who's here could say, February 18th, that was President's Day. Actually, I was off that day. And I've been in Glendale all along. I was having kebab at Raffi's. Here's my receipt. It says Kubide Bar, the whole thing. So we could get them to support us. We as the Armenians in the diaspora and the citizens of Armenia are all sons and daughters of one nation and members of the same family. United, we must fight for what will give us pride, a free, sovereign, and prosperous Armenia. And instead of saluting the wrong people, Mr. Kerry, I think you should join us and join me in saluting those who have voted, who dared and had the audacity of hope, and who filled the squares in Yerevan, in Gyumri, in Banat-Zor, and many other towns, and those university students whose video you just saw. And we should salute not only the citizens of Armenia, but all diasporans who are united. The protesters, Ara's group, the ones who've been out there in front of the consulate, the ones who are here, everybody who's doing their own way, their best for our country.
have gone over time. But most importantly, we salute these flags that surround us. We salute the red, blue, and orange that unites us as one nation. And at times like this, we should remind ourselves what they stand for. Red, for the Armenian highlands, people's continued struggle for survival, the blood shed and sacrifices made by our martyrs and soldiers, and Armenia's independence and freedom. Blue, will of the people of Armenia to live beneath peaceful skies, and hope, audacity to hope. And orange, fertile lands, as well as the creative talent and hardworking nature of the people of Armenia. That's what we rally for today, from Armenia to New York, from Artsakh to Glendale. Long live Armenia, long live the Armenian nation. Getze Hayastana, Getze Hayastana. Հայ իրավապաններու միության դնորեններու խորհրդի նախագահ 1989 թվականին վեր նվիրվելով Հայաստանի իրավական համագարկի հարաշտիմության եւ հայկական իրավունքներու պաշտպանության գործընթացին ամենուրեք 18 տարի է վեր գտասավանթե People's College of Los Angelesի մեջ որպես իրավագիտության պրոֆեսոր անհաջող կայցել է Հայաստան Անգը գտնվել Հայաստան մայիսի 2012-ին հետևելով Հայաստանի խորհրդարանական ընտրություններուն Աննայև գտնվել Հայաստան դիտարկելով փետրվարի 18-ին տեղի ունեցած նախագահական ընտրությունները, որտեղ անհանդիպեցավ եվրոպական հիդրոտներու հետ, ընտրություններն առաջ եւ ետ։ Ուզեմ բեմ հրավիրել Կարո Ղազարյան։ Բարի սիրելի հայրենակիցներ, առաջին հերթին թույլ տվեք երկու խոսքով թիմավորեմ Միացյալ Նահանգներու մարդասիրական իրավունքներու խորին աշխատանք տալով ամերիկացի անձնավորությունը, որ հոս է ներկա եւ միասնական օրենքը քաչալեր է Սփյուռքի չանքերը եւ նաեւ Հայաստանի այս բարի հեղափոխությունը I would like to recognize the spirit of Martin Luther King, who is present here today in the presence and the person of Ted Hayes. Ted, where are you? Please stand up and be recognized. Sirdas ինչպես ուրախանա երբ երգիրս չարիք ունի Սիրտս ինչպես հանգիստ զարգի երբ Հայաստանը իմ օգնության գարիք ունի Ավասիկ 21 տարիներ անցեր են Հայաստանը ազատ անգախ գարկաբահ բարգեշտ եւ հայավայել չափանիշներով կնահատելի հանրապետություն դառնալու շեմին է այս է մեր բոլորի հույսը եւ հավատքը սակայն իրավիճակը կետնի վրա հայ օղի վրա այս 21 տարիներու ընթացքին դվել է մեր բոլորին բազմաթիվ օրինակներ անգարկաբահության, անբարգեշտության եւ անհայավայել ու անմարդավայել ընթացքի։ Համայն հայոց երազանքը հաջող եղել է ոչ թե բացառությունը, այլ հաջողակիորեն եղել է անհամապատասխան եւ բոլորովին դարբեր իրականություններից։ Մինչև փետրվար 18-ի եւ նախորյա ժամանակամիջոց Սփյուռքի աբեկալություններն եղել են ավելի ճիշտ, ոչ թե համապատասխան համայն հայոց երազանքին, այլ հաշտություն անցյալի 21 տարիներու իրավիճակին։
Առանց սպասելու թե որևէ մի բան հնարավոր է փոխելու Հայաստանի մեջ, սպիրկը իհարկե բացառությունները կազմակերպչական եւ անհատական հարկելի են այստեղ, սակայն սպիրկը մեծամասնորեն դժբախտաբար եղել է նման մի հսկա, սակայն քնացած քունի մեջ հանգստացող արջի։ Իսկ Հայաստանի ժողովուրդը իր հոգնածությունից փոխանակ դառնալու ուժասպար ստացել է քեր մարդկային ուժ ոտքի կանգնելու եւ բարձրանալու եւ արտահայտվելու ասելով ոչ այլևս անընդունելի է հրամցված կեղծիքները ոչ 5,000, 10,000, 15,000 դրամ չի վերացնելու ժողովրդի կամքը ընդրել իր ուզած իր քվեարկած տեխնազուին իբր իր նախագահը Րաֆֆի Հովհաննիսյանը հայ ժողովրդին ասեց հնարավոր է ժողովուրդը պատասխանեց այո հնարավոր է ժողովուրդը ասավ իմ ցայնը իմ քվեն հաշվելի է իմ կամքը անխորդագելի իմ որոշումը անհերքելի իմ պատիվը անբղծալի ժողովուրդը ասավ իմ ապակա սերունդներու ազատ անկախ արդար գոյատևումը անվաճառելի է Օրեր առաջ այս արտահայտություններից Հայաստան ժամանեցինք մի փոքր խումբ իրավաբաններ ու միացանք մեր գործընկեր իրավաբաններու եւ կամավորներու այնտեղ Նախընտրական շեմին սկսելով փետրվար 13-ին մենք անցկացրեցինք հաջորդ 4-5 օրերը այցելելով բազմաթիվ շրջաններ Եվ ցավոք սրտի ականատես եղանք բազմաթիվ նույնանման դարբեր ընդրաշարի օրենքներու խախտման, որոնք հստակորեն բարձեցին մեզ բոլորին, մեր բոլոր անձնապուպի անդամներուն, որը իշխանության անհետաքրքրությունը հանդեպ օրենքների բարդադրման որի խախտումները ունեին հետևանքներ հանդեպ ժողովրդի ազատ կամքին եւ որոշումին տեխնազուներու ընտրության օրերեն մի քանի օրեր առաջ իսկ ընտրության օրվա մեր արձանագրած եւ ականատես եղած հարցերը մեզ անխուսափելիորեն մղեցին եզրակացնելու թե առաջին հերթին ժողովրդի կամքը հակառակ անոր, որ ճնշումներու ենթակա եղել են ժողովրդի կամքը հանդուկնորեն անցյալի իր հուսահատություններից ցերպազատված կփորձեր կատարել իր քաղաքացիական բարդականությունը սրբությամբ իթեմ անչափ բացահայտ բղծություններու եւ սարսափելի օրենքի խախտումներում ժողովրդի կամքը նկատի ունենալով նախընտրական եւ հետընտրական օրերի մեր ականատեսությունները սաստիկ ցևով հարցականի կենթարկե պաշտոնական արդյունքները որոնց հրադարագումով չի կարելի շնչել կամ ալ գերբարափոխել ժողովրդի որոշումը Ցեզմե յուրաքանչյուրը պետք է ներկա ալալ այնտեղ, որպեսզի իսկապես ըմբռնե եւ հասկանա իմ խոսքերու իմաստը։ Խոսքեր բավարար չեն իմ բարաբաշարի մեջ, որպեսզի ես նկարագրեմ այդ անմարդավայել խախտումները, այդ անհայավայել
աշխատանքները, որոնք տեղի ունենային այդ օր զանազան ընդրադեղամասերու գրասենյակներու մեջ։ Ժողովուրդը այնուամենայնիվ ընդրեց իբրև իր 4-րդ նախագահ մի հայորդի, մի թոր ցեղասպանութենեն ազատագրված որբի ընդրեց Րաֆֆի Հովհաննիսյանին, անգասկաթով։ Այսօր երեք կամ վաղը ինչալ լսեն հագարակ տեսակետներ ունեցող անցիկ կամ գազմագերբություններ։ Մեզ մե անոնք, որոնք ներկա էին Հայաստան այդ օրերուն, փետրվարի 18-ին առաջ, փետրվարի 18-ին և փետրվարի 18-ին հետո և ականատես եղան բոլոր օրենքի խախտումներուն և հզոր ու լայնածավալ փաստերուն, որու պատճառով այսօր հայորդիներ հրապարակներում ինչպես կտեսնեք փաստարի վրա Հայաստանի մեջ ոտի կայնած կարտահայտվին դժգոհությամբ, որ իրենց կամքը չի իրագործվել։ Մենք բոլորս լավ գիտենք, պաշտոնական արդյունքները չեն ներկայացնել ժողովրդի կամքը և ցայնը, որ հնչեց փետրվարի 18-ին։ Իսկ միջազգային դիտորդները, որու մասին անդրադարձավ իմ գործընկեր Էդվին Մինասյանը, ըլլան անոնք Եվրոպայի ապահովության և միասնականության գրասենյակեն, կամ ըլլան անոնք Եվրոպայի խորհրդարանի միացյալ մարմինեն, կամ ըլլան անոնք կոչեցյալ Council of Europe-են, որոնք իմ աչքերու մեջ նայելով ինձ ըսին, մենք պետք է որ վավերացնեինք այս արդյունքը, որովհետև եթե չվավերացնեինք, մենք պետք է դուրս նետեինք Հայաստանը Եվրոխորհրդի մեջ են։ Եվ ադիգա հավասիկ կտարնար տարբեր մե հարց, և մենք չուզեցինք այնտեղ հասնիլ, սակայն գիտեմ ինչ կսես, մենք ալ գիտենք, մենք ալ ականատես եղանք այն ժամանակամիջոցին, որ քվեները կհաշվվեին, և քվեները կհաշվվեին Raffi Serge, ու մեզ դուրս մտարեցին, տուրերը գողպեցին, և գեշամ հետո բացին տուրերը, և հավասիկ մի անգամ են հրաշքի կերպով այդ թիվերը արդեն փոխված, արդյունքը դարձած հակառակ այնինչ, որ մենք ականատես եղած էինք։ Շարունակեմ, որ մեկը ասեմ, ես ինքս կամչնամ այդ արարքները գրգնելու, բայց այդ արարքներու հադորմը ունիմ մոտս, հադորմը։ Ըլլա դիգին Հայդի Թակլիավինին, որ այդ խորհրդի ղեկավարն էր, որու հետ հանդիպեցա, ըլլա Վլադիմիր Միսևը, որ political analyst մներ, որու հետ հանդիպեցա, ըլլա պրոֆեսոր Ռիկարդո Միգլիորին, որ իտալական հանձնախումբի ղեկավարն էր, որու հետ հանդիպեցա, ըլլա Թոնինո Պիկուլան, փոխնախագահը, ըլլա Տինա Շոնը, իրենց սեկրետարի ջեներալը, ըլլա հունական հանձնախումբը, ըլլա անգլիական հանձնախումբի ներկայացուցիչ Տիգին Սանդրա Կադուրին, ըլլա Շվեդիայի տեսփան Տիգին Դիանա Ջանզեն, ըլլա գերմանացի ներկայացուցիչը, ֆինլանդացի ներկայացուցիչը, բոլորին հետ հանդիպել է հետո, ես ցեզի դամ մեկ անուն, Բարոն Դերմոտ Էյհըրն, որ օդանավի մեջ իմ վերադարձի ժամանակ, իմ այդ մեղավոր ըսկացած պահուս, որ ես այնտեղ թողեցի, այդ բոլոր հայորդիները, որոնց կամքը չհարկվեցավ, մարդ մը միացավ ինձի և ներկայացուց իրան ինքիրեն իբր Բարոն Դերմոտ Էյհըրն, և ըսավ ինձի, ճագերտյալ, ես ցերկս կտնեմ Սուրբ գիգի վրա, ահավասիկ իմ դվյալները, երբ ուզես ինձի տելեֆոն զանգահարե, ես վկայություն կտամ այն ինչ որ կատարվեցավ այդ երկրի մեջ խեղ կատարություն է։ Ես այդ մարդկանց
քարտերը բոլորն իմ կովս է, բոլորի թիվերն ալ կովս է, ես չեմ հնարել աս մարդկանց ագունները կամ իրենց արդահայտությունները։ Դուգալ հրավիրեմ ձեզ գտնեք իրենց նույնիսկ պաշտոնական տեղեկությունները, որի մեջ կտեսնեք այդ սոսկալի խախտումները, ինչպես որ ես Երևանի մեջ արդահայտվեցա, դա կնմանի հրանցնել ջուր մեակ չրհորեն, որու մեջ մի քանի գաթիլ թույն նենացենք և ասենք մի քանի գաթիլ թույն գա մեջը, լավ էլի, խմե այս ջուրեն, քանի գաթիլ թույն արդյոք պետք է չրհորի մեջը, լավ որ մենք հանգիստորեն այդ ջուրը խմենք առանց կասկածելու այդ ջուրի մաքրության, սրբության վրա։ Իբր զավակ 1712 տարիներու քրիստոնյա հայ ազգի ես կխոնարհիմ իմ աղոթքով Աստուծո առաջ դեր ամենագալ դուր հայրենիքիս խաղաղություն հայ ժողովրդի ներկա ներկայացուցիչներին հաշտությամբ լուծելու խոհեր ճանապարհ երեխաներին հայ տուների մեջ հացի արադություն և երեխաներին վերջի հաշվով երկար արև Հայաստանի քաղաքացիներուն գսեմ ամենայն հարգանքով գիսելով ձեր ցավը գորթեքրեմ ձեր բոլորին ցավը ցավիս խորերեն գսեմ դես ճակատակիր անսահման ծիծաղմը ունիմ քեզի թեմ Կիցիր, որ 1.5 միլիոն հայոց սեղասպանության նահատակներու և իրենց զավակներուն և թորներուն անունով գայնած այդ խաչմերուի առջև գնդրեմ ընթանալ թեպի ազատ, անկախ, միացյալ և արդար Հայաստան Եվ առանց դատամսելու գսեմ, չգարձեք, թե անցյալի ողբերգությունները մեր նոր սերունդին ալ կգործանեն, սպառնալիքներուն և նրանց հեղինակներուն ալ գսեմ, իզուր կտապեք մոխիր սրդիս վրա, զոհերը ձեր հարվածներուն մերկ ոսկորներս են միայն, անոնց պետք չունի միտքս, որ սուրա։ Այսօր, ինչպես ընդմիշտ, բայցար է ճակատները հայորդիներուն արշալույսի նման։ Հայոց հոգիները, ինչպես միշտ, նաև հիմա, աղվոր, հբարդ և ժպտուն շուտով կսավարնին անհուն է անհուն։ Իզուր մեր բոլորին սրտերու վրա մոխիր կտապեն։ Աստված կա մեր սրտներու մեջ իջած երկնքեն, մեր ցավերու խորերեն լսեք, մենք գերտենք, մեր հայրենիք, ազատ անկախ, որ ապրել է թարե թար, յուր որդիկը արդ կանչում են ազատ անկախ Հայաստան։ Սիրելի հայրենակիցներ, կանգնեցվեն այն մարդիկ, անգամ ովքեր իրենց քվեատերտիկները անվադ էր դարձրին, մարդիկ, որոնք չքվեարկեցին։ Այստեղ մեզ հետ 1988 թվականի շունչը և 2008 թվականի ոգին։ Լավ լսեք, լսեցիք։ Մեզ հետ են այսօր Հայաստանի 3 նախագահները։ Մեզ հետ են ժողովրդի կողմից ընտրված Վազգեն Մանուկյանը, Կարեն Դեմիրճյանը, Ստեփան Դեմիրճյանը։ Եվ անգամ ժառանգությունը։ Այլևս ոչ
ոչ թե կուսակցություն է, այլ հրաման, հրաման բادرից եկած, որը փոխանցվել է կենացից կենաց, մոմից մոմ, եւ այդ մեծ գաղտնիքը, որ վար ենք բարում մեր սրտում, որը թաքնված է յուրաքանչյուր հայ մարդու հայացքում, մեր երգում, մեր բանաստեղծությունում, ով հայ ժողովուրդ, մեր միակ փրկությունը միասնական ներուժի մեջ է։ Դվեք! Քուրերի դեպարներ, այսօր արդեն սկսել է մեծ գործընթաց, մեզանից մեծ, մուտք են գործում ազատության հրապարակ, խաղաղության հրապարակ, արժանապատվության հրապարակ, իրավունքի հրապարակ, ամենադարբեր հոսանքները, քաղաքական, քաղաքացիական և մարդկային, և այսօր Արարատյան դաշտում, նորյան աշխարհում մի նոր ջրհեղեղ է բարձրանում, զուլալ, բարի, մաքուր, բայց միևնույն ժամանակ մի հզոր, պատմական, ապակայան մեծ ջրհեղեղ, որը գալիս է մաքրելու մեր երկիրը իր բոլոր դեղներից, սդերից, ստորություններից։ Եվ որ յանիքի տակ խեղդվելու է վախը, ադելությունը, չարությունը, խանդը և ստրգամտությունը, սրանք հայկական արժեքներ չեն, խեղդվելու են այդ օդար արժեքները։ Արդեն ջրհեղեղերը սկսել են, լուրերը գալիս են, մեր պայքարի առաջի արձագանքները, ջեղքերը, սպասելի հետևանքները, Շիրակի մարզբեդը արդեն հրաժարական է տվել։ Արմավիրի քաղաքապետը հրաժարական է տվել։ Հրաժարական է տալու նաև Վանաձորի քաղաքապետը։ Եվ մեկ առ մեկ Դավուշից մինչև Սյունիք մեկ առ մեկ ժողովրդին հրաժարական են ներկայացնելու մարզպետները, քաղաքապետերը, գյուղապետերը, այն բոլոր մարդիկ, ովքեր մեզ թավանել են, ծաղրել են, խաբել և վախեցրել, այն ևս երբեք, մեր հայրենիքն է։ Մեկ առ մեկ այդ փոքր մարդիկ կարող են մեծ հետաքրքրով, կարող է հերոսական անցյալով, շնորհակալ եմ, անկեղծ շնորհակալ, բայց հայ ժողովրդի առջև դարձել են փոքր, վախկոտ, և սա Օսմանյան կայսրությունը չէ, սա սովետական միությունը չէ, սա Հայաստանի Հանրապետությունն է, և շատ բարձր է արդեն, որ այդ փոքր մարդիկ ընկնելու են իրենց աթոռներից և գահ է բարձրանալու հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացին։ Այժմ 4 ամիսներ առաջ արգելի հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական վարչության ատենաբեդ դոկտոր Վիկեն Հովսեփյանի հետ 4 ամիսներ առաջ այս փեմեն ելույթ ունեցող և նաև այսօր գրգին անգամ մեզի հետ միանալով ես կխնդրեմ ձեր բոլորեն, որ դուք իմ հետ միասին միանալով իրեն և հայ ժողովրդին Հայաստանի մեջ բարիքալուստ մաղթեք Րաֆֆի Հովհաննիսյանին։
Parev. Այսօր մենք նոր ազգ, նորացված պետություն և հզոր ապակա ունեցող միասնական ուժ դարձած ենք։ Փետրվար 18-ին մենք թոթափեցինք մեր ներքին վախը, ստրգամտությունը, հատվածապաշտությունը և հետ բերեցինք իշխանությունը ժողովրդին։ Այս պայքարը այլևս չի ճանաչում որևէ սահման։ Հայաստանի Հանրապետություն, Սփյուռք, Արցախ կենացներից, բարձր խոսքերից դարձել է իրական, հավաքական ուժ և այլևս երբեք ոչ մի թշնամի կամ հարևան, անգամ Հայաստանի քաղաքացի չի խաղալու մեր ազգի ճակատագրի հետ, ոչ մեկը այլևս մեր հայրենիքը մեր ձեռքից չի խլել։ Շնորհակալ եմ։ Ես կողջունեմ այսօր բոլոր ներկաներին, դաշնակցության, գերդասարտական, ուսանողական, աշակերտական, իրավաբանական միություններին, շարքային քաղաքացիներին, սրտացավ հայրենասեր մարդկանց, որոնք կզգան արդեն, որ մենք պատմության գերման հանգրվանի մեջ ենք միասին, և սա մի հոգու պայքարը չէ մյուսի դեմ, մի կուսակցության մենամարտը չէ մյուսի հետ։ Սա համազգային, համաքաղաքացիական մարտագոչ է։ Մարտագոչ է գիտակցելով, որ երբ ասում ենք ազատ, անկախ, միացյալ, այդ հավատամքը կվերապերի ոչ միայն մեր պատմական իրավունքներին, որին անպայման պիտի հասնենք միասին, բայց այդ նույն ազատը, անկախը և ամբողջականը կվերապերի հայ մարդուն, Հայաստանի քաղաքացուն, որտեղ չկա ազգային նպատակ, չկա ցեղասպանության և մեծ հայրենազրկման ճանաչում և հարուցում, չկա Արցախի պետականության ընդունում, եթե հայ մարդը իր հայրենիքում պաշտպանված չէ, ոչ թե որևէ մեկի ողորմությամբ, այլ իրավունքով, սահմանադրությամբ։ Եվ ահա այստեղ է, որ մենք միասին, սիրելի եղբայրներ և քույրեր, բռնել ենք մեծ գրադարձի ճանապարհը, 5 տարի անց արտաքաղթ եզրը պիտի պատկանի պատմության դասագրքերին, և մենք միասին պիտի վգան և մասնակիցը դառնանք դրոշակագիրը, մեծ վերադարձի, հայ մարդը վերադառնալու է մեր հայրենիք։ Ամեն երկիր, Ամերիկայի Միացյալ Նահանգներից սկսած, Ռուսաստանով, Ֆրանսիայով, Չինաստանով շարունակած, ունի իր սեփական շահ և ինքը ինքնիշխան է իր որոշումների մեջ։ Բայց դա չի նշանակում, որ հայ ազգը և հայոց պետությունը, սփյուռքը և հայրենիքը միասնական դարձած, պետք է ենթարկվենք որևէ մեկի նամակին։ Եվ հիմա մենք ասում ենք, որ ով դեմ կանգնի Հայաստանի ժողովրդին, մեր հաղթանակին, մեր իրավունքին, իր անունը Օբամա լինի, թե Պուտին, թե Հոլանդ, ամբողջական հարգանքով հանդերձ, մենք ասում ենք, որ չխաթարեք մեր շարժումը, մեր հայրենադիրությունը, մեր իրավադիրությունը, մեր պահանջադիրությունը, դուք կհասնեք նրան վերանայելու համար ձեր շտաբողական մոտեցումը, ճանաչել հայ ժողովրդի շահերը և այս շահի ակունքը այն է, որ փետրվար 18-ին մենք միասին հետ բերեցինք իշխանությունը և գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք, մայրաքաղաք այլ դերության կենտրոնակայան մենք
վահանչադեր եք լինելու, որ աշխարհը ճանաչի մեր հաղթանակը փետրվար 18-ին ջրբաժան էր եւ հայ ժողովուրդը ահաձեր այսօրվա հավաքով փաստում են, որ մենք այլևս մեկ թռունցք ենք։ Կուսակցական դրոշները խոնարհվում են եւ հասկանում են, որ մենք ունենք մեկ ազգային դրոշ, մի զինանշան, մի հայրենիք եւ միասին այդ հայրենիքը պիտի գալու։ Ես անգալում եմ, որ պարոն Սարգսյանը գործով եւ արդեն նախկին նախագահ, որ ունի հարգարժան հետաքրքիր Արցախյան ազատամարտի նվիրում, ինքը գիտակցի այսօր, որ մեր երկիրը, մեր հայրենիքը կարիք ունի բուժման, սիրո, ճշմարտախոսության եւ բացառելով սուդը եւ գեղձիկը, հաղթահարելով սեփական փոքրությունը, ես գոչ եմ անում, որպես հայրենագից, ընդունեք, պարոն Սարգսյան, հայ ժողովրդի հաղթանակը, պատմության դասագրքերում դուք կլինեք ձեր արժանի դերով, բայց արդեն հայ ժողովուրդը խոսել է, եւ ոչ մեկը, անունը լինի Սարգսյան, թե Քոչարյան, թե Տեր-Պետրոսյան, թե Հովհաննիսյան, ոչ մեկը այլևս վերևից, հեգնանքով, ծաղրանքով, անիրավությամբ չի խոսելու հայ ժողովրդի եւ Հայաստանի քաղաքացիների։ Երևանի ժամանակով, մարտի 5-ին, երեկոյան ժամի 5-ին, ձեզ հրավիրում եմ Ազատության հրապարակ, ժողովրդի հայացքը կիսելու համար, հաշվետվություն ներկայացնելու համար, շնորհակալություն ասելու համար եւ ձեր ինքնաբացարկով, ճանապարհ բացելով դեպի իրավական, սահմանադրական, ազատ, անկախ միացյալ Հայաստան։ Այդ ուժը, այդ բարոյական շեմը չկարողացաք գտնել ձեր մեջ, ես վստահ եմ կարող եմ, բայց եթե հանգար չկարողացաք, հայ ժողովրդի պայքարը շարունակում են, մեր երկիրը չենք հանձնելու ստի, գեղձիկի, վախի, եւ սա արդեն կուսակցապետություն չէ, սա օլիգարխների կենտրոնակայան չէ, սա հանրապետությունն է եւ օրենքը կիրառվելու է բոլորի վրա հավասար, բոլորը պատասխան են տալու օրենքի առաջ։ Ուստի մենք կտանենք այս հաղթանակը բոլոր եղանակներով, սահմանադրական, խաղաղ, հանդար, հետևողական, ի գադար։ Այդ գադարը թե Արարատն է, թե Արագածն է, եւ երբ սարերը, հայոց սարերը շարժեցին փետրվար 18-ին, դա սիրո, դա հույսի, դա հավատի եւ դա Հայաստանի կամքն էր։ Ես ենթարկում եմ, որպես շարքային քաղաքացի եւ զինվոր Հայաստանի այդ հայ ժողովրդի կամքի։ It is from the capital of the Republic of Armenia, from Yerevan, that I extend my warmest greetings and express my gratitude, support and solidarity that Armenians and friends of Armenia all around the world have demonstrated on February 18th and thereafter when we opened a new chapter in the history of modern Armenia. This, as I said, it's not a battle between Raffi and Serge, nor between Heritage and the Republican Party. This is a national struggle for our rights, for our rights at home, and for our rights in the world. And if 21 years ago, yesterday, we became a member of the United Nations, and I had the honor of raising the flag on behalf of our grandparents who never saw that day, and our
grandchildren who are not yet born. Right now, the Armenian people have said, that flag, the flag of our dreams and of our love and of our commitment, shall represent a country that is democratic, that respects the rule of law and the dignity of its citizen, because only through the dignity of the Armenian people will we achieve our rights in the world completely. And on the 100th anniversary of the Armenian genocide and the great national dispossession, we shall achieve justice together, a nation united, and we shall see the day where the Armenian people and the Armenian homeland come together to create the most modern, contemporary, secure, civilized leader nation in the region. The Armenian flag will be there forever. Decided to take back the flag, to take back the power back to the people. And from now on, no nation that blocks the movement for democracy, for sovereignty, for justice in Armenia, on the genocide, liberty and self-determination for Mountainous Karabakh. Those people who today, for their own political reasons, want to recognize an illegitimate regime and try to prejudice the victory of the Armenian people, they will receive their response, and in due time they will review their approaches. And so, Mr. Obama, Mr. Putin, Mr. Hollande and Barroso, we respect you and your sovereign rights, but the time has come for your great nations to recognize the rights of the Armenian people. That is our expectation. Especially the youth of Armenia around the world, are on the verge of a great return to the homeland through your commitment, through your activity, and now, within 5 years, a great new program to bring back the Armenian people to a just, rightful, free, and independent country. You have taken ownership of Armenia. Armenia belongs to no individual or no political party separately taken. And the greatness of our movement and the triumph that we will celebrate together, it might take a little while, but that triumph will belong to all of us. We have taken ownership of our land, and nobody, no foreign capital, no former president, no individual person shall stand in the way of the new Armenia. Գեցե Հայաստանը, գեցե հայ ժողովուրդը, և գեցե այդ երկիրը, որ մենք միասին պիտի կերտենք իգադար։ Հաջողություն։ Նախքան պատման խոսքը ուզեմ միան հիշեցնել, որ այսօր մեր մեջ կգտնվի նաև Արվիլ և Բուքի ընտրություններում մասնակցող տեխնազուները Զարե Սինանյան, Glendale-ի քաղաքական խորհրդի տեխնազու և Արմինե Ղարաբաղյան, Glendale-ի ուսանողական խորհրդի տեխնազու։ Հիմա կուզեմ թեմը հրավիրել երկարամյա շրջանի ղեկավար և ներկայի հայ հեղափոխական դաշնակցության Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դոկտոր Վիկեն Օսեփյան։ Հայրգուն ժողովուրդ,
ժողովուրդը սկսել է հեղափոխությունը եւ նայել գտանի մինչև վերջը։ Այս խոսքերը արտասանված են հեղափոխական մտավորականի կողմէ փետրվար 18-ը 1921 թվին, երբ անգամ միևս հայ ժողովուրդը կփորձեր Հայաստանի Հանրապետության իշխանությունը հետ առնել այդ օրերու բոլշևիկյան զորքերեն։ Եվ ինչ սուկատիվություն, որ փետրվար 18-ը 2013-ին մեր ժողովուրդը անգամ միևս այո սավ ազատության, այո սավ արդարության, այո սավ բայցար Հայաստանի ապակային։ Այսօր Հայաստանի մեջ սկիզբ առած է շարժումը, մենք միացած ենք այդ շարժումին որպես սպիրկահայեր, որպես Լոս Անջելեսի ժողովուրդ, մենք կմիանանք մեր քույրերուն եւ եղբայրներուն այն համոզումով, որ այն շարժումը, որը սկիզբ առած է այսօր, իսկապես որ կվերանցվի հեղափոխության, հեղափոխությունը մտքերու, հեղափոխությունը հոգիներու, որպեսզի այս անգամ սիրելիներ չսխալինք։ 21 տարիներ ունեցանք մենք անկախություն, սակայն չհաջողեցանք կերտել այն ինչի արժանի ենք մենք, այն ինչի արժանի է մեր Հայաստանի ժողովուրդը։ Հիմա գդրվի մեզի այդ պատեհությունը։ Ռաֆիով խորտանշվող, սակայն չսահմանափակվող այս շարժումը այսօր շարժում է, բայց անկասկած կվերածվի հեղափոխության, ամբողջական իշխանապողության, որպեսզի այս անգամ չսխալինք, որպեսզի այս անգամ դանք Ռաֆին եւ Ռաֆիներուն այն նեցուկը, որպեսզի իսկապես փոխենք մեր երկիրը, իսկապես արժանի դառնալու այն արդարության, արդարամտության, որուն համար արյուն թափված է, որուն համար հոգիներ մաշած են։ Մի քանի ամիս առաջ, ինչպես գարոնը սավ, այս փեմեն Ռաֆիի հետ հայտարարեցինք եւ գոչերինք, ասելու համար, որ հայ ժողովրդին, հայ ազգին, օդի եւ ջրի նման գենսական է մտայնության եւ մտածողության փոփոխությունը, հատկապես ինչ կվերապերի Սփյուռք Հայաստան գաբերուն։ Ասինք այնադեն, որ պետք է փշրել գարծրադիպը, հասկացնելու համար բոլորին, որ Սփյուռքը, հայոց Սփյուռքը անմիջական մասն է Հայաստանի, ասելու համար, որ առանց Սփյուռքի զորակցության, մասնակցության, հայկական այս երթը, ազգային այս երթը ամբողջական չի կրնալու, եւ ինչ գեղեցիկ արարք, որ այդ առաջին քայլը այդ հոգեփոխության եւ մտածողության փշկումին ստացվեցավ նույն ինքն Հայաստանի ժողովրդին կողմէ, Հայաստանի ժողովուրդը, որ եկավ իր նախագահության ընտրելու Սփյուռքի զավակը եւ ասելու, որ մենք մեկ ենք
սպիրկով Հայաստանով մեկ ենք և անոր գահամարցագի այդ մեգությունը խատարել անոր օրերը համրված են արդեն։ Ուրեմն եկեք թող ոչ ոք մեզի չսկուշացնե Հայաստանը ապագայունացնելու ուղղությամբ, Հայաստանը ապագայունացնողները անոնք են, որոնք ժողովրդի իրավունքը բռնացած են, անոնք, որոնք ժողովրդի իրավունքը կվեն և ցայնը խեղդած են այս կանդարի, անոնք են, որ Հայաստանը ապագայունացած են։ Թող ոչ ոք մեզի չսկուշացնե քունավոր հեղափոխություններ հովանավորողները այսօր տեսած են, թե որոնք շնորհավորեն մեկը մյուսին ետևեն։ Ասիկա ասկային շարժում է, այսօր դաշնակցությունը միացած է այս շարժման, որպեսզի այս շարժումը վերածվի հեղափոխության և որպեսզի այն ժողովուրդը, որը սկսած է հեղափոխությունը, զայն տանի մինչև վերջը։ Ապրի թուրք, ապրի Հայաստան, ապրի ազատ, անկախ, միասյալ, արդար Հայաստան։